Կայթակությունը մեծ էր չխոսալու։ Եթե չեմ սխալվում, պարոն Աբովյանն էլ է, չէ՞, համահեղինակ այս օրինագծի։ Տիկին Զորաբյան, ես մեկ անգամ չէ, որ ձեզ անձամբ ասել եմ և բոլոր հարցազրույցներում ասել եմ, որ դուք իմ աջակցությունն ամբողջությամբ ունեք և ցանկացած մարդ, ով ցանկություն ունի պաշտպանելու կենդանային դաժան վերաբերմունքից, իմ աջակցությունն ունի, և դրա համար ես, քանի որ ձեզ հարց տալու հնարավորություն չկար, եկա ելույթով ասելու։ Իսկ ցանկանայիք, օրինակ, որ մենք մի հատ էլ app ունենայինք, application, որով արագ fix հենց այդ պահին ով է կատարում դաժան վերաբերմունք կենդանի նկատմամբ, և ուղարկենք ոստիկանություն, որպեսի ոչ ոք չխուսափեն։ Ես չեմ էլ կասկածում, որ դուք ցանկություն ունեք։ Ես ձեզ առաջարկում եմ, մենք միասին ես և դուք իրար հետ նախագիծը նման առաջարկով հանդես գանք, մի հատ էլ այդպիսի application, և ես ուզում եմ հասկանամ, պարոն Աբովյան, որտեղ է, որ կատրի, շան և վագրի կյանքը ավելի կարող է լինել, քան մարդու։ Ամենայն հարգանքով և սիրով բնության հանդեպ, ես մարդակենտրոն անձնավորություն եմ, և ես կարծում եմ, որ իմ համար առաջնային մարդու կյանքի և երջանկության իրավունքն է, և ես ուզում եմ հասկանամ, ինչպես կարող է, օրինակ, դուք բերեք օրինագիծ, հա, ես հենց ձեզ եմ ասում, ես խմբակցություն ոչ մեկի հետ չեմ խոսում, ձեզ եմ խոսում, գիտեք, մենք իրար հետ ենք շփվում, ո՞նց կարող է տենց լինի, որ դուք պաշտպանեք կենդանիներին, շունիկներին և կատուներին, ինչպես ասեց Տիկին Զորաբյանը, և նման կերպ արտահայտվեք մարդու կյանքին վերաբերվող, անպայման, ես գիտեմ, որ դուք անպատասխան չեք թողի իմ խոսքը, պարոն Աբովյան, դրա համար ես ասում, ես Տիկին Զորաբյանի հետ ձեռնամուխ կլինեմ, որ մի application էլ ստեղծվի, որով, այո, որով կֆիքսվի կոնկրետ մարդկանց դաժան վերաբերմունքը, և նրանք ամենադաժան վերաբերմունքի կարժանանան օրենքի շրջանակներում։ Շնորհակալություն։